կսկսեց։ Ես շատ քայն աղջում Մանուկի Կարապետյանն եմ, ծառայում եմ Հայաստանի Հանրապետության պահպանություն եմ իրականացնում մեր հայրենիքի հյուսիս-արևելյան սահմանի մարտական հնակետերում։ Ուզում եմ բարևներ փոխանցել իմ ծնողներիս, ասել նրանց ցանկանալ համբերություն, որտեղ շուտով տուն եմ վերադառնալու, մաղթել նրանց քաջալերություն։ Ինչքան է մնացել ծառայելու? 4 ամիս։ Իսկ որտեղից ես? Երևանից։ Ծառայությունը ինչ փոխեց քո մեջ, ինչ ես, ոնց ես զգում դու? Դե ծառայությունը շատ բան փոխեց, սակեց, ավելի կոպված, ավելի ամուր, ավելի հայրենասեր, այստեղ մենք այս դիրքերում ծառայությունը իրականացնելով մենք հասկանում ենք, որ խաղաղության գինը մեր երկրում